մեջ, ինչպես եղբայրը ասեց, մենք սրտերի մեջ փառք ենք տալի Տիրոջը եւ ասում ենք, իրոք օրհնյալ է հարությունը Քրիստոսի, որովհետեւ Քրիստոսի հարությունով մենք բոլորս հարություն ենք առել։ Այո, մենք առել ենք, ոչ թե պիտի առնենք, այլ հիմիկվանից արդեն մենք հարություն ենք առել եւ մենք դիմավորել ենք մեր Տեր Հիսուս Քրիստոսին։ Այստեղ գտնվում է մի բազմություն սիրելիներ, ովքեր սպասում են Տեր Հիսուս Քրիստոսին, որ շուտով գալու է։ Օրհնյալ լինի Տիրոջ անունը, քանի որ այսօր այդ զատիկն է, իրոք տոնն է, ինչպես եղբայրները ասեցին, ես մի փոքր կուզենայի կիսվել այդ տոնի մասին, բայց այդ զատիկը ոչ թե որպես ծիսակատարություն, հապա որպես իսկական տոն ամեն մեկի սրտերում այսօր պետք է լինի։ Նայեք հետաքրքիր ասենք, շատ շատերը աշխարհում մարդիկ ոնց են, ասենք Հայաստանում էլ, այդ օրերը գնում են եկեղեցի եւ ամեն մեկը մի հատ լույս է տանում, այնքան էլ վիճաբանություն բան, այն մեկ ասում է այս լույսի իմն է, այն մեկ ասում է այս լույսի իմն է, լույսը տանում են ճանապարհի կեսին այդ քամին տալիս է, այստեղ հələ քամի չկա, այնտեղ քամին տալիս է, մոմը հանգնում է, նորից գնում են այդ լույսի հետևից, բան, սիրելիներ, ես հիմա Տիրոջ անունից եմ ասում, դա պատասխանատվություն է, որ ես հիմա ասում եմ, Տիրոջ անունից եմ ասում, այսօր Տեր Հիսուս Քրիստոսը ամեն մեկից բաժանում է մի հատ լույս եւ ասում է, սիրելիս, տարեսի քո տունդ։ Ամեն, հալելույա Տիրոջը։ Շլամն է, չէ՞ մեր Տեր Հիսուս Քրիստոսը։ Պետք չի կռիվանես, պետք չի վիճաբանություն լինի։ Ամեն մեկին տալիս է մի հատ լույս, քամին չի կարա հանգցնի այդ լույսը։ Ոչ մի վտանգ չկա այդ լույսին, ասում ես լույսը վերցրա, տար քո տունդ, քո ընտանիքդ, թող աստվածային լույսը լուսավորի քո տանդ մեջ։ Փառք մեր Տիրոջը դրա համար, սիրելիներ։ Ես միտեղ եմ ուզում կարդամ, սիրելիներ, ինչ կապ ունի զատիկը, ինչ կապ ունի ուրեմն հին ուխտի զատիկը եւ մեր Տեր Հիսուս Քրիստոսի խաչելությունը, սիրելիներ, ինչ կապ ունի իրար հետ։ Դա ուղղակի համընկնավ այդ օրերը, թե դա ծրագրված էր։ Անկամ հին ուխտում Աստված ծրագրել էր այդ օրը, որ պետքա մեր Տեր Հիսուս Քրիստոսի խաչելությունը հենց այդ օրը լիներ, եւ Տերը մեծ ծրագիր ուներ, սիրելիներ, մեզ բոլորիս համար։ Հիմա ես հետաքրքիր մի տեղ եմ ուզում կարդամ, սիրելիներ, ես պետքա կարդամ ուրեմն Եզեկիելի 12-րդ գլխից 4-րդ խոսքից կարդամ։ Եթե մեկը տունը գառնուկի համար քիչ գա, այն մարդը, ուրեմն եկեք վերևից կարդամ, լավ, հենց սկզբից կարդամ, երկրորդ խոսքից, այս ամիսը ձեզի ամիսներուն սկիզբը լինի։ Այդ ամիսը երբ էր, ուրեմն այդ ամիսը ապրել ամիսներ, որ հենց հիմա մենք տոնում ենք։ Ձեզ ամիսներու սկիզբը լինի, ձեզի տարվան ամիսներուն առաջինը լինի, այսինքն այն ժամանակ տարին սկսում էր ապրիլից, առաջինը լինի, Իսրայելի ժողովրդին ասեք, այս ամսվան տարին ամեն մեկը իրեն գառնուկը թող առնե իրենց հայրերուն տանը համեմատ, այսինքն տունը գլուխ մեկ գառնուկ, ամեն ընտանիք ինչ պետք է առներ, մի հատ գառնուկ, ես ժամանակի առումով բոլորը չեմ կարդա, կկարդամ ուղղակի այդ հատվածները, բայց միտքը կասեմ, ամեն ընտանիք մի հատ գառնուկ պետք է առներ, սիրելիներ, հետաքրքիր բան է կատարում, այ որ նոր ասեցի, չէ, ամեն մեկս հիմա լույսը տանում ենք մեր ընտանիքին, որովհետև փրկությունը ես ուզում եմ ոչ թե մենակ ես փրկվեմ, հապա ուզում եմ նաև իմ ընտանիքիս անդամները։ Այսօր կարող է ընտանիքիդ անդամը չի եկել, բայց ես հավատում եմ, դու որ այստեղ աղոթք ես անում, Սուրբ Հոգին գործում է քո ընտանիքի անդամի վրա ու իրա վրա էլ այդ ազդեցությունը գալիս։ Ես նոր պաշտամունքի ժամանակ այդ ամբողջ պաշտամունք, չգիտեմ, մի հատ sense օրհնություն է եկել։ Ես հենց հիմա զգում եմ իրոք Տիրոջ ներկայությունը։ Ես հենց սկզբից, որ ես սկսեց երկով Սուրբ Հոգու ներկայությունը այստեղ կա ու անկախ ինձանից sense արցունք է գալի աչքերից, ասում Աստվածան, ամաչում եմ, տես արցունքները մաքրում եմ, բայց տեսնում ես, որ Տիրոջ ներկայությունը Սուրբ Հոգին իջել է եւ Սուրբ Հոգին ամեն մեկից լուսավորում է եւ ուզում է, որ այդ լույսը ես տանեմ իմ տունս, իմ տանս անդամնել, որպեսզի այդ լույսը տեսնի քո եղբայրներ։
Եվ հետաքրքիր է, ինչի համար էր այդ գառնուկը։ Ուրեմն գառնուկը պետքա մորթվեր, եւ սենց մի հատ պայման կար, Աստված հրահանգ էր տվել այդ մարդկանց։ Գառնուկը պետքա մորթեին, գառնուկը պետքա ուտեին, իսկ գառնուկի արյունը, որ անպայման դրանով էր փրկությունը, միայն դրանով, ուտելով չէր, հապա արյունով էր փրկությունը, գառնուկի արյունը պետքա քսեին դրան սյուներին, դրանդիկներին, դրսի կողմից։ Ինչի համար պետք է քսեին այդ արյունը դրանդիկներին, հետաքրքիր է։ Ուրեմն այդ գիշերը հրեշտակը պետք է անցներ։ Կոտորած պետք է լիներ, ահավոր կոտորած, սարսափելի կոտորած պետք է լիներ։ Եվ հրեշտակը պետք է անցներ, սիրել, պատկերացրեք, այսի հիմա հենց հիմա սա տուն է։ Սա Աստծո տուն է կոչվում։ Սա չի կոչվում ինչ-որ մեկի տուն, սա կոչվում է Աստծո տուն, մենք եկել ենք Աստծո տուն։ Հենց հիմա դրանդիկներին քսած կա։ Հրեշտակը երբ որ անցնում է դրսի կողմից եւ պետք է անցնի։ Այստեղ ես նկատեցի խանութներ կար, եսի մինչեր կար, տներ կար, օֆիսներ կար, եսի մինչեր կար։ Բայց կոնկրետ հենց այս տան վրա դրանդիկներին դրսի կողմից քսված է Քրիստոսի արյունը։ Եվ երբ որ հրեշտակը անցնելու լինի, հրեշտակին հրամանը այսպես է, դու կնայես, եթե դրան վրա, դրանդիկների վրա արյուն կա, դու իրավունք չունես այդ տունը մտնելու, դա մահվան հրեշտակն էր, բայց դու պետք է անցնես, որտեղ որ չլինի այդ արյունը, դու պետք է մտնես այդ տունը, եւ այդ ընտանիքի մեջ պետք է մահ լինի։ Սիրելիներ, ինչ հետաքրքիր հրաման էր, երկնքից իջած հրաման էր եւ հրեշտակը պետքա կատարեր այդ հրամանը։ Հետաքրքիր մի բան եմ ուզում կարդամ, մինչեւ մենք անդրադառնալը դրան, ես մի համարել եմ ուզում կարդամ, ուրեմն նույն 12-րդ գլխի 11 խոսքը, ինչպես պետքա ուտեն, մինչև Արիանը անցնելը, ես մի փոքր էլ ուզում եմ կարդամ, թե ինչպես պետքա ուտեն։ Իմիջիալոց ես ձեզ մի բան ասեմ, քույր եղբայրներ ջան, Աստված օգնի մեզ բոլորիս։ Մի անգամ ես մի հատ տես պատահական հանդիպեցի մի անձնավորության, ու այս անձնավորությունը եկավ սենց ուրախացած, ասեց Քրիստոս հարյավի մեռելոց, ես էլ ասեցի օրհնյալ է հարությունը Քրիստոսի, ասեց այ ախպեր ինչ լավ է չէ զատիկը, ասում հա իսկական ես իմացա ճիշտ ասած մեր եղբայրներից ասում ալելույա փառք Տիրոջը, մեկ էլ ասեց այ ախպեր այս զատիկը որ չներ, մենք գինի երբ կխմեինք։ Սենց զարմացա, ասի փաստորեն այս մարդու մոտ զատիկի ուրախությունը գինի խմելն է։ Մի մարդու մոտ Զատիկը ո՞ր ձու է այսօր ձվի օրա ձու ենք բանանելու, կոտրելու, այն մեկ ասում է ձուկ ենք ուտելու, այնքան եմ սիրում ձուկ, նախ մնան զատիկի ձուկը։ Անցյալ տարի, երբ որ զատիկ էր, հետաքրքիր է, ես անցյալ տարի գտնվում էի բանտում, ու մենք զատիկ պետք է անենք։ Ուրեմն մենք որոշեցինք մեր խմբով, ընդ բանտի խմբով, որոշեցինք երեքօրյա ծոմ պահենք։ Եվ ուրբաթ, շաբաթ, կիրակի մտնում ենք ծոմապահության մեջ։ Ովքեր որ իրանց չեն կարողանում ծոմ պահեին, հաս չուտեին երեք օրը, ուրեմն ասեցինք դուք կուտեք ժամը երեկոյան ժամը 6-ին, կուտեք նորից կմտնեք ծոմ ու տենց 3 օր դուք էլ մեզ հետ ծոմ կպահեք։ Բայց ովքեր հնարավորություն ունեն, մի 4 հոգի տենց մենք երեկօրյա ծոմ պահեցինք։ Հետո երեկօրյա ծոմը երբ որ վերջացավ, արդեն ժամը 5-ից հետո մենք բերեցինք ամեն մեկս մի հատ այդ 4 սուպերը, որ ջուրը լցնում ես վրան, պես դրեցինք ու ով պեչենի ուներ, բերեցինք բաժանում էինք մասերի, ամեն մեկից որ հասներ կանֆետ ուներ, տես կիսում էինք կանֆետը ու տես մի հատ սեղան գցեցինք ու ես սկսեցի, երբ որ հիշեցի մեր զատիկը, ինչ ճոխ սեղաններ, որտեվ մեր խմբում ես էի կատարում այդ առևտուրը, ուրեմն մի քանի օր առաջ գնում էի արդեն առևտուրը անում էի, հրահանգը տալիս էի, ասում էի քուրիկներ ջան, ով խմորեղեն պետքա թխի, դուք խմորեղենը թխեք, երիտասարդները պետքա գային սեղանները պատրաստեին, դնեին ծալովի սեղանները դնեին, քուրիկները երիտասարդ պետքա գային, ուրեմն սեղանները այդ զարդարեին,
ծեր քույրիկները պետք է իրանք մեկը փլավներ սարքում, մեկը ձուկն է, այսպես խառներ այդ ամեն ինչը լինում, բայց վերջում ստացվում էր գեղեցիկ, այդ գեղեցիկ սեղանը պատրաստ էր արդեն եւ մենք բոլորս ուրախանում ենք։ Ու այդ օրը ես նստած էի այդ սեղանի առաջ, բայց այնքան ուրախ էի։ Ես կյանքիս մեջ առաջի անգամ ծոմով դիմավորում էի զատիկը։ Փառք Տիրոջը սիրներ, օրհնյալ լինի Տիրոջ անունը։ Դրանք ամեն ինչը ժամանակավոր բաներ են։ Այս ճոխ սեղաններն էլ, այս վատ սեղաններն էլ, ամեն ինչը ժամանակավոր է։ Կարևորը երկնային սեղանների մենք մասնակից լինենք։ Եվ ինչ էր հետաքրքիր է, ես այդտեղ որ պետքա կարդամ ուրեմն այդ 11-րդ խոսքից։ Ասում է, այսպես պիտի ուտեք։ Ձեր գոտիները մեջքերնիդ կապած լինի։ Ինչ հետաքրքիր է, ձեր գոտիները մեջքերնիդ, ընդհանրապես այն ժամանակ, երբ որ շորը հագնում են, շորից հետո ինչ էին հագնում, գոտի էին կապում, որ ամեն բան, ասենք զենքա ինչ որ բան դնում էին, այդ գոտիների մեջտեղն էին դնում, եւ այդ գոտիները անպայման պետք էր, նամանավանդ տղամարդկանց, եղբայրներին։ Ուրեմն ձեր գոտիները կապած լինի, ձեր կոշիկները ոտքերնիդ, ձեր կոշիկները հագը պետքա լինի անպայման եւ ձեր ցուպերը ձեռքերիդ լինելով զանիկա արտորնուկ ուտեք։ Այսինքն այդ ուտելու ընթացքում ինչ պետքա լինի, շորերդ հագած պետքա լինի, գոտիդ կապած պետքա լինի, կոշիկներդ հագած պետքա լինի, ցուպը ձեռքերիդ, այսինքն ամեն բան պատրաստ, ինչ կապ ուներ ուտելիքի հետ, այդ ամեն ինչը քո եղբայրներ։ Ինչ կապ ուներ։ Այսօր Աստված մեզ բոլորիս նույնպես ասում է, մենք պետք է պատրաստ լինենք ամեն րոպե Տիրոջ մոտ գնալու։ Մեր շորերը հակներից պետք է լինի։ Մենք չգիտենք վաղ ինչ կլինի։ Ես պետք է ունենամ իմ հոգևոր շորերը, իմ խաղության կոշիկները պետք է ունենամ անպայման։ Իմ զենքերը, իմ զրահները պետք է իմ վրաս լինի։ Ես ամեն րոպե պետք է պատրաստ լինեմ, քույրեր եղբայրներ, պատրաստ լինեմ Տիրոջս դիմավորելու։ Եվ այդձև հրահանգ էր, այսպես պետք է դուք ուտեք ձեր ուտելիքը, որից հետո ասեց ձեր արյունը կքսեք, ուրեմն դրանդիկներին եւ մահվան հրեշտակ այդ օր անցնելու է եւ ուշադիր ինքը նայելու է, ինքը չի նայելու, վայ սա Միսակենս տունն է, ես ճանաչում եմ Միսակին, Միսակը լավ տղա է, չէ, այդ օրը չի անցնում Միսակը լավ տղա է թե վատ տղա է, այդ օրը անցնում է Միսակը իրան դրան վրա ունի արյունը քսած, թե չէ, հրեշտակին հրամանը ձև էր տրված, արյունը կտեսնես, այդ տունը չմտնես, արյունը չես տեսնի, այդ տունը պետք է մտնես, սիրելիներ։ Ինչի համար էր այդ արյունը, քույր եղբայրներ։ Մենք գիտենք, որ առանց արյան մարդը թողություն չունի։ Առաջին մարդը, Ադամը եւ Եվան, երբ որ խաբվեցին, երբ որ մեղք գործեցին, իրանց համար մահ էր պետք։ Կամ պետք է մահանային, բայց Աստված այնքան էր սիրում մարդուն, անգամ այդ մարդուն այնքան էր սիրում, այն ամենամեղավոր մարդուն, մինչև որ Տերը այնտեղ զոհ արեց եւ կաշվե հագուստ տվեց, եթե հիշում եք, դա զոհն էր, զոհի արյուն թափվեց։ Եվ հետաքրքիր է, ուրեմն հայտնությունում սենց համար կա, ես կկարդամ այդ համարը հայտնության մեջ, հայտնությունում այսով համար կա, 7-րդ գլխում 10 խոսքից կարդամ, և մեծաձայն կաղակեին ասելով, չէ, ներողություն, 9-րդ գլխում, 9-րդ գլխի 4-րդ խոսքն է, անոնց ասվեցավ, որ չվնասեն երկրի խոտին, ոչ ալ կանաչեղենի և ոչ ծառի, հապա միայն այն մարդոց, որոնք իրենց ճակատներուն վրա Աստծո կնիքը չունեին։ Հետաքրքիր էր, մահվան հրեշտակը պետքա գար, հարված պետքա լիներ բոլորին, բոլոր աշխարհում ինչքան մարդ կար, բայց պետքա ինքը նայեր, ով որ ճակատներին Աստծո կնիքը չուներ, իրան պետքա հարված էր հրեշտակը։ Ես կասեմ, ինչն էր այդ Աստծո կնիքը, մենք այսօր ունենք, թե չունենք այդ Աստծո կնիքը, սիրելիներ։ Հետաքրքիր է, հրեշտակը ման էր գալու եւ տեսնելու էր, ով որ Աստծո կնիքը չունի, մարդը իր ճակատի վրա։ Երկու ձևի կնիկ կա, մենք բոլորս գիտենք, հայտնությունում, երբ որ կարդում ենք, ները որ պետքա նստի, ները պետքա կնքի իր ժողովրդին, ները իր ժողովրդին, հակա Քրիստոսը պետքա կնքի իր
ժողովրդին եւ պետք է կնիքը դնի, որի թիվը մարդկային թիվն է եւ բոլորս գիտենք արդեն այդ թիվը դա 666-ն է։ Նա մարդը պետք է ունենա իր ճակատի վրա կամ իր աշ ձեռքի վրա։ Առանց դրա նա չի կարա ոչ գնի, ոչ էլ ծախի, ոչ մի բան չի կարանի, բայց հիմա հետաքրքիր է, իսկ ովքեր որ չընդունեցին, նրանք պետքա նեղություն կրեն, մեծ նեղություն պետքա կրեն, բայց Տերը ողորմություն պետք անի։ Հիմա նայեք, հրեշտակը պետք է անցնի, ում վրա այդ կնիքը չկա, նա չի մահանալու, նրան ոչ մի բան չի կատարվելու։ Եվ ես մի տեղից էլ կարդամ, սիրելիներ, ուղղակի ժամանակի առումով տենց ուզում եմ արագ-արագ այդ տեղերը ընթերցեմ, ուրեմն Եզեկիելի 9-րդ գլխի 4-րդ խոսքից կկարդամ։ Ինչի համար էր կարևոր այդ կնիքը։ Ինչի համար է կարևոր Քրիստոսի արյունը։ Այսօր մեր ամեն մեկի սրտերին կսված է Քրիստոսի արյունը։ Մեր ճակատներին Քրիստոսի կնիքը կա։ Մենք բոլորս կնքված ենք Քրիստոսի կնիքով։ Եվ ասում է, եւ Տերը անոր ասեց, հրեշտակին է նորից ասում։ Երուսաղեմ քաղաքին մեջ են անցիր ու անոր մեջ եղած բոլոր պղծություններուն համար հառաչող ու ողբացող մարդոց ճակատներուն վրա նշան դիր։ Ինչ հետաքրքիր բան է, չէ՞ ասենք։ Հրեշտակը պետք է անցնի եւ տեսնում է մարդ, որը որ չի ուզում այս աշխարհի հետ միանա, աշխարհի պղծությունների միանա, քո ներսդ սպասում է Տիրոջը։ Քո ներսը սպասում է Քրիստոսին, որ շուտով իմ Քրիստոսը գալու է։ Այսօր մենք ինչքան ենք տարբերվում աշխարհից, քո եղբայրներ։ Աշխարհը նայեք, խրված է իր գործերի մեջ, զբաղմունքների մեջ։ Միտեղ գրված ասում է Աստված մարդուն զբաղմունք տվեց, որ ինքը մոռանա ամեն ինչ։ Հասկանում եք։ Տեսավ մարդը չի ուզում Աստծուն գա, Աստված տվեց այդ զբաղմունքը, դե գնա զբաղվի մարդը արարած։ Բայց երբ որ մարդը ուզում է Աստծուն, երբ որ մարդը ասում է Տեր Աստված, իմ սիրտս քո հետ է, ես առանց քեզի կյանք չունեմ, Աստված ասում է, ես այսօր քո ներսը պիտի լուսավորեմ, ես այսօր քո ներսը երկնային լույսը պետքա ծագեցնեմ, եւ այդ լույսով դու պետքա գնաս տունդ։ Տարբերությունը ինչքան մեծ է քո եղբայրներ։ Հիմա ասում է Երուսաղեմ քաղաքին մեջով անցիր եւ մարդկանց ճակատներու վրա նշան դիր, այսինքն կա եւ սատանայի նշանը եւ կա Աստծո կնիքը։ Հիմա ինչ պետքա լինի։ Ինչի համար է այդ նշանը։ Իսկ մյուսներուն ասեց. անոր յետևեն քաղաքեն անցեք ու զարկեք, աշկերնի թող չխնայե ու մի ողորմիկ ծերը, երիտասարդն ու կույսը, պստիկ տղակն ու կիները սպանեցեք ու կորսնցուցեք, բայց վրան նշան ունեցող մարդուն ամենևին մի մոտենակ։ Սիրելիներ, ինչքան մեծ ողորմություն արել Աստված մեզ։ Այսօր Տերը ինձ բերել է այստեղ, պատահական դու չես եկել, պատահական դու չես եկել այս վայրը։ Ես մի հատ բարեկամ ունեմ, իրար հետ մենք աշխատում ենք։ Ես իրան ասում եի, լսի ասում եմ, արի պաշտամունքի։ Ասում էր, հատը կգամ էլի, այսօր մեր երիտասարդները լավ բեմադրություն ցույց տվին։ Հատը երիտասարդ եմ, չէ՞, մեկ ասեց երիտասարդ եմ, մեկ ասեց աղջիկ եմ նշանում, մեկը սենց, մեկը նենց։ Ասեցի, արի պաշտամունքի, ասեց դե կգամ էլի։ Այսի ես որ ասում եմ, մոտ մի 25 տարվա բան եմ ասում։ Ասես կգամ։ Ասի այ ախպեր, դե հենց այս Կիրակի արեց։ Ինչ պարտադիր ասում է այս Կիրակի։ Ասում, ախր դու պետքա խնդրես Աստծուն, որ Աստված քեզ բերի եկեղեցի։ Այ ախպեր ասեց, ես որ ուզենամ կարամ գամ։ Ասեցի, քո ուզելով չի, Աստված քեզ պետքա բերի։ Ասեց, ուզում ես այս Կիրակի գամ։ Ասի արի։ Եկավ Կիրակին մենք իրար հետ էինք աշխատում։ Եկավ Կիրակի օրը, մեկ է տեսնեմ չի եկել պաշտամունքի։ Հաջորդ օրը երկուշաբթի օրը իրան տեսնում եմ, ասում եմ, բա ինչի չեկար պաշտամունքի։ Ասեց, ախպեր, երեք գործ տասված սենց չկարողացա գամ։ Մյուս Կիրակի գամ, խնդիր չկա։ Հաջորդ Կիրակին նորից եկավ, նորից չեկավ ինքը պաշտամունքի, երկուշաբթի ասում, բա ինչի չեկար։ Ախպեր, մի հատ պրոբլեմ ստացվավ, ու սենց 25 տարի ինքը ամեն Կիրակի ասում է, հատը դրա եղածնի չէ, ես կգամ։ Սիրելիս,
Դրա եղածը բան չի։ Դու եթե Աստված քեզ չկանչի, չես կարող գաս։ Այսինքն այսօր որ դու եկել ես այս վայրը, Աստվածա քեզ բերել։ Իսկ եթե Աստված քեզ բերել է, ուրեմն Աստված ուզում է քո այդ բան ասի, քեզ բան ունի ասելու Աստված։ Դու սիրտդ բաց ար, ասա Տեր Աստված, խոսիր ինձ հետ, խնդրում եմ, ինչ ունես ասելու, ասա ինձ խնդրում եմ, եւ Տերը կխոսա քո հետ անպայման։ Աստված եթե խոսած քո հետ, Աստված ուրեմն լույսը պետքա տա, որպեսզի այդ լույսը դու տանես քո օջախդ եւ քո օջախը լուսավորվի։ Թող Աստված փառավորվի սիրներ մեր սրտերի մեջ, որ այդ լույսը մենք ունենանք մեր սրտերի մեջ, սպասենք մեր Տիրոջ գալստյանը, որ մեր Տերը շուտով գալու է։ Գիտեք, ընդհանրապես ես քանի որ ուրեմն հարսանիքների մեջ մի քիչ շատ կամ, այսպես մի բան եմ նկատել։ Պատկերացրեք այսպեսի մի բան, ուրեմն հարսը տունը սպասում է իր փեսային։ Բոլոր բարեկամները, հարսի բոլոր բարեկամները, գիտեք, ոչ մեկ չի սպասում փեսային։ Իրանք սպասում են, ասենք ծնողները ասում են, ես այդամ այս ռեստորանի հետ խոսամ, լավ ուտելիք բերեն։ Այն մեկը ասում է, եղբայրը ասում է, ես այդամ շորեր առնեմ, որովհետև այդ օրը լավ պետք է Երևան։ Ամեն մեկը մի բանով զբաղված են։ Մենակ հարսն է, որ սենց նստած է լուսամուտի մոտ, պատուհանի մոտ։ Ու սենց սպասում է, երբ պետք է իմ փեսան գա, ես իրան եմ կարոտել։ Իրան չի հետաքրքրում, իր ծնողները ինչ սեղան են գցելու, իրան չի հետաքրքրում, իր բարեկամները ինչ շորեր են հագնելու, իրան հետաքրքրում է, իմ փեսաս որ գա, ես ո՞նց եմ դիմավորելու իրան։ Օրհնյալ լինի Տիրոջ անունը։ Այսօր մենք ամեն մեկս այդպես սպասում ենք մեր փեսային, մեր Տեր Հիսուս Քրիստոսին, որ շուտով գալու է, ու մենք բոլորս տեսնելու ենք, մենք բոլորս լսելու ենք։ Պատկերացրա այդ օրը, եթե ես չսպասեմ, իսկ փեսան գալու է, գրված է Հիսուս Քրիստոսը գալու է նրանց հետևից, ովքեր որ սպասում են Տիրոջ գալստյանը։ Եկեք մենք այդ ձև արյունը մեր սրտերի վրա քսած քուրեր եղբայրներ, Քրիստոսի արյունը մեր սրտերի վրա քսած սպասենք մեր Տեր Հիսուս Քրիստոսին։ Ամեն։